Ողջույն, այսօր ես կգոյատևեմ Minecraft Hardcore-ում, սա մի ռեժիմ է, որտեղ եթե դու մեռում ես, քո աշխարհը ջնջվում է։ Նախորդ 100 օրը կարող եք դիտել սեղմելով այստեղ գտնվող նշանին։ Իսկ այսօր ես կգոյատևեմ ևս 100 օր։ Իսկ հաջողվի ինձ դանել թե ոչ, կիմանաք դիտելով տեսանյութը։ Նախքան դա անպայման բաժանորդագրվեք ալիքին և դրեք լայք։ Իսկ հիմա հաճելի դիտում։ Օր համար 101, բարի լույս ձեզ, ուղևորվում ենք դեպի իմ ստեղծած անտառ, որպեսզի կտրենք փայտ։ Այս օրվա մեծ մասը ես կծախսեմ հենց փայտ կտրելու վրա, քանի որ դա ինձ հետագայում շատ է պետք գալու։ Եվ կտրելով լիքը փայտ, հետ եմ ուղևորվում տուն։ Այստեղ մի փոքր աշխատանքներ, փայտից սարքում եմ ուգել և մի փոքր էլ զբաղվում եմ ֆերմայով։ Ինչպես նաև չեմ մոռանում կարտոֆիլների մասին, որոնք քանդում եմ ուդաչա 3-ով, որպեսզի դրանք շատ լինեն։ Դրանից հետո ստեղծված բերքից ստանում եմ հաց, որը հետագայում կտամ գյուղացիներին կամ հենց դրանով էլ կսնվեմ, տեսեք թե ինչքան կարտոֆիլ եմ հավաքել։ Դրանից հետո զոմբի հայտնաբերեցի ու նրան սպանեցի, կիրկաներս իրար միավորեցի ու դեպի հանք ուղևորվեցի, իսկ հանքում ես կրիպեր սկիլետ հանդիպեցի ու ուղևորվեցի ոսկի ալմազ քանդելու։ Մի փոքր անց գտա ալմազ, 2 հատ ալմազեր ու ուդաչա 3-ով այս 2 ալմազները քանդելուց ես կարողացա դրանք վերածել 4 հատի։ Դրանից մի փոքր ուշ գտա նաև ևս 2 ալմազ և ընդհանուր առմամբ դարձավ 11 հատ ալմազ։ Օր համար 102-րդ օրը, երևի 10 րոպե մանգալուց հետո ես վերջապես կարողացա ալմազ գտնել և իհարկե էլի 2 ալմազ էին իրար մոտ ու ընդհանուր առմամբ ինձ մոտ եղավ 14 հատ ալմազ և ես ուղևորվեցի քնելու, բարի գիշեր։ Օր համար 103, հանդիպեցի ռեյդերի և սպանեցի, ցավոք սրտի զնամյա չստացա, ես որոշել էի ռեյդեր սպանեմ, որպեսզի նրանք հարձակվեն գյուղի վրա։ Դրանից հետո սկսեցի փշենիցը հավաքել և իմ տան մոտակայքում սկսեցի հող քանդել ու տարածքը հարթեցնել, որովհետև այստեղ նոր բան եմ պատրաստում ստեղծել։ Դրանից հետո որոշեցի 2 ոչխար բերեմ այստեղ ու գիշերվա ընթացքում հազիվ կարողացա երկրորդին գտնել, իսկ հետո գտա այս Անասունին ու կարողացա սրա հարցերը լուծել։ Եթե չտեսնեի, հիմա այս ոչխարներից միայն միսը կմնար։ Դրանից հետո ուղևորվեցի իհարկե քննելու։ Օր համար 104, արթնանում եմ և որոշում, որ պետքա իմ ոսկիներս հալեսնեմ։ Դրանից հետո խուզում եմ ոչխարներին ու իհարկե նրանց շատացնում եմ, որովհետև մեզ շատ ոչխարներ են պետք։ դրանից հետո այդ հավաքած բուրդը օգտագործում եմ իմ հարթացրած տարածքում բան սարքելու համար, շուտով կասեմ թե ինչ, հիմա չեմ ուզում ասել։ ճանապարհին էլի ոչխարներ հանդիպեցի ու բերեցի այստեղ, նորից կատարվեց նույն գործընթացը, ոչխարները կամաց-կամաց շատացան, ես որոշեցի տարածքը մի փոքր ընդլայնել ու հավաքեցի նաև բերք։ դրանից հետո նորից եկա ոչխարների խուզելու ու սարքեցի այսպիսի բան, որպեսզի կարողանամ բարձրանամ գնամ։ Դրանից հետո նորից շարունակվեց այս ամեն ինչը և գիշերը պարկեցի քննելու։ Օր համար 105, արթնանում ենք և նորից գնում ոչխարների մոտ։ Ինձ թվում է արդեն ժամանակն է ասել, թե ինչ եմ սարքում։ ես այստեղ պատրաստվում եմ սարքել ոչխարի ֆերմա ու ինչքան էլ տարօրինակ լինի, ֆերմա սարքելու համար մեզ պետք է բուրդ, որպեսզի այս ֆերմայից կարողանանք ստանալ բուրդ։ Հա, մի փոքր տարօրինակ է հնչում, բայց վերջում շատ սիրունալ լինելու արդյունքը։ ու այստեղ մոտակայքում էլի ոչխարներ կային, ես իրենց խուզում էի ու նորից շարունակում շինարարական աշխատանքները ու այդպես միջև գիշեր կամաց-կամաց փորձում էի ոչխարներին շատացնել։ Օր համար 106, այս օրը ես նույնպես կատարեցի այս նույն գործերը, իսկ գիշերը ուղևորվեցի ներքև։
Որովհետև, ինչպես գիտեք, այստեղ հանք կա, որտեղ կան սարդոստայններ ու նաև սարդի սպավներ ու այստեղ նույնպես պատրաստում եմ ֆերմա սարքել ու սկսեցի ֆերմայի աշխատանքները ամբողջ 106-րդ օրը ծախսեցի այդ ֆերմայի աշխատանքների վրա։ Օր համար 107 նորից արտանում ենք սկսում այս անգամ արդեն սարդոստայնից բուրդ սարքելը, որպեսզի ուղևորվենք շինարարության ու նաև շարունակում ենք ոչխարներին խուզելը։ Դրանից հետո որոշեցի իմ հավաքած ալմազներով մի փոքր վերանորոգեմ շալվարը ու հետո անցնեմ գործի, սարքեցի վառոնգաներ, վերցրեցի մի քանի իդեր, որպեսզի ներքևում սարքեմ ինֆերման ու երկար աշխատանքներից հետո վերջապես սարքեցի ինֆերման, որտեղ սարդերը գալիս են ջրի միջոցով վառվում ու դրա միջոցով ես աշխատում եմ սարդոստայններ, իսկ սարդոստայներից հետո արդեն սարքում եմ բուրդ։ Մի փոքր սպասելուց հետո որոշեցի տեսնեմ, թե ինչքան սարդոստայնը հավաքվել, սակայն շատ քիչ էր։ Դրանից հետո պարզվեց, որ վերևում մի փոքր բաց տեղ կա ու այդքան էլ մութ չի, որ սարդերը շատ հայտնվեն, ու դրանից հետո արդեն սկսեցի լիքը սարդոստայներ հավաքել ու դրեցի նաև վառոնկա, որպեսզի ավտոմատ այս սարդոստայնը հավաքվի սունդուկի մեջ, իսկ հետո արդեն տեսեք ինչ արդյունք եմ ստանում ու այդ հավաքած սարդոստայնից բուրդ էի սարքում։ Արդեն 109-րդ օրը տեսեք, թե ինչքան բուրդ եմ հավաքել, ավելի ճիշտ սարդոստայն։ Դրանից հետո անցա ռելսեր հավաքելուն ու արդեն 111-րդ օրը տեսեք, թե ինչ ճանապարհ եմ սարքել, որպեսզի կարողանամ արագ գնամ գամ իմ ֆերմա։ Ճիշտ ասած, այստեղ ես պատահական թերա, բայց համենայն դեպս ռելսերով ճանապարհը շատ հետաքրքիր եմ սարքել ու սրա միջոցով շատ արագ ենք ճանապարհորդում և ժամանակը եկավ բարձրանալու դեպի տուն։ Այստեղ իհարկե խուզեցի ոչխարներին ու հանդիպեցի ֆանտոմների։ Սկզբից ուզում էի սպանեի, բայց հավես չկար, հետո հասկացա, որ չեմ կարա քնեմ, պետքա սրանց սպանեմ, բացի այդ էլ մոռացել էի, որ ես էլիտրա ունեմ ու էլիտրան վերանորոգելու համար ինձ պետքա ֆանտոմ սպանել ու ես այդ ամբողջ գիշերը ծախսեցի ֆանտոմ սպանելու վրա և հավաքեցի երկու հատ ֆանտոմի մեմբրաններ, միավորեցի նաև իմ կացինը և նորից գնացի ֆանտոմներին սպանելու, քանի որ ֆանտոմները ուշուշ էին հարձակվում վրաս, ես էլի տարբեր գործեր էի անում միջև ֆանտոմների ին վրա հարձակվելը ու ձեռի հետ էլ ոչխարներին էի խուզում, չնայած այստեղ սկիլետներն էլ էին ինձ խանգարում, բայց տարօրինակ բան չկա, սա Minecraft-ն է, այստեղ ամեն ինչ կարող է պատահի։ Ու դրանից մի փոքր անց ֆանտոմներին սպանելուց հետո գնացի քնելու։ Օր համար 112, պարզվեց, որ 3 հատ ֆանտոմ էլ կար, որ չէի սպանել ու դրանք վառվեցին ու ես դրանցից օգուտ չստացա։ Որոշեցի ներկեմ իմ հավաքած բուրդը, որպեսզի կարողանամ իմ տարածքում օգտագործել, տեսեք, թե ինչքան ներկեմ հավաքել, չնայած սա անցած սերիայում էի հավաքել, և դրանից հետո հասկացա, որ սև ներք չունեմ և գնացի սպրուտներ սպանելու, իսկ հետո սկսեցի շինարարական աշխատանքները և ամբողջ օրը ծախսեցի դրա վրա։ Օր համար 13, տեսեք, թե ինչ եմ սարքել։ Ինչպես հասկացաք, սարքում եմ ոչխարի գլուխ, իսկ հետո դրա մոտակայքով կլինեն հենց ոչխարները։ Գրեք, թե ոնց է ստացվել, չնայած սա ալ վերջնական արդյունքը չէ։ Դրանից հետո էլի լիքը բուրդ հավաքեցի ու հիմա սկսում ենք այսպիսի տարածք սարքել, որպեսզի այստեղ ոչխարները հավաքվեն,
Չնայած որոշեցի մի փոքր էլ այդ տարածքը մեծացնեմ ու սկսեցի արդեն հող շարելը ու ամբողջ օրը ծախսեցի դրա վրա, բայց միջևեր չավարտեցի։ Օր համար 114 նորից ուղևորվում ենք ոչխարների մոտ, հետո այստեղ որոշեցի մի փոքր էլ երկարացնել, այստեղ ուղևորվեցի բերյոզը հավաքելու, որպեսզի բերյոզայի զաբորներ սարքեմ ու ճանապարհին նաև ուգլ հավաքեցի և սկսեցի նորից անցնել բերյոզը հավաքելու աշխատանքին և արդեն գիշեր ընկավ ու գնացի քնելու։ Օր համար 115 ուղևորվում եմ նորից ոչխարների մոտ, որոշեցի մի փոքր կարտոֆիլ խորովեմ ու սարքեցի հային բերած բերյոզայից արդեն զաբորներ, որոնք շարեցի այս սպիտակ բլոկների վրայով։ Դրանից հետո նորից եկա ферմա ու որոշեցի ոչխարներին արդեն բերեմ այստեղ, իսկ գիշերը արդեն զաբորների վրա շարեցի կավիոր, չնայած կավիորը հերիք չտվեց։ Դրա համար ուղևորվեցի դեպի իմ սարդերի ферմա, բայց այս ферմայի մինուսը այն է, որ ես այս տարածքում չեմ գտնվում ու դրա պատճառով սարդերը ինձ օգուտ չէին տվել ու ոչ մի բան էլ չէր ավելացել, պետքա ես այս տարածքում մնամ, որպեսզի հայտնվեն, ու դա շատ վատ էր։ Մի փոքր սարդ սպանելուց հետո ես նորից ուղևորվեցի դեպի վերև, բայց մինչև այդ հավաքած սարդոստայններից բուրդ սարքեցի ու նորից սպասեցի մինչև նորմալ բուրդ հավաքվի, բարձրացա վերև և ինչպես միշտ գնացի քնելու, քանի որ այստեղ ես դեռ ուրիշ անելու բան չունեմ գիշերով։ Բարի գիշեր։ Օր համար 116 արթնանում ենք, հաց ենք ուտում և ուղևորվում ոչխարների մոտ, այստեղ սկսում ենք շարել կավիորները և ընթացքում սկսում ենք բազմացնել ոչխարներին, որպեսզի ինչքան հնարավորը շատանան, դրանից հետո շարում ենք կավիորները և արդեն անցնում ենք ոչխարներին ներկելու։ Բարեբախտաբար իմ մոտ շուտվանից լիքը ներկար, ես դրանք հավաքել էի նախորդ սերիայում ու ոչխարներին ներկում եմ, դրանից հետո որոշեցի միացնել իմ երկու սրերը և ստացա դաբիճա 2, այս սրանով արդեն կարելի է ուղևորվել դեպի դժոխք, ես ուղևորվեցի դեպի դժոխք ու տեսեք թե այստեղ ինչ էր կատարվում, համարյա Minecraft-ի բոլոր մոբերը կային այսպես ասած։ Սպանեցի զոմբին, ուղևորվեցի իմ սարքած գեղեցիկ ճանապարով դեպի Ածկի կրեպստ, շատ կարճ ժամանակահատվածում հասա Ածկի կրեպստ, այստեղ եկել եմ Wither Skillet-ին սպանելու համար, լիքը Wither Skillet սպանելու համար, որպեսզի 3 հատ գլուխ ստանամ, դաբչա 2-ով եմ, բայց Wither Skillet-ի գլուխը դաբչա 3-ով էլ ա դժվար ստանալը, այնպես որ այստեղ շատ ժամանակ եմ անցկացնելու և մոտավոր այստեղ անցկացրեցի իրական կես ժամ, այսինքն համարյա 1 Minecraft օր, ավելի ճիշտ 2 Minecraft օր ու վերջապես կարողացա գտնել, ավելի ճիշտ ստանալ Wither Skillet-ի գլուխ և մնաց 2 հատ էլ ստանամ, որ արդեն ուղևորվեմ տուն։ Դրանից հետո ես ծախսեցի էլի լիքը օրեր, բայց այտենց էլ ոչ մի բան չկարողացա ստանալ, Wither Skillet-ներին շատ դժվար էր գտնելը, էլ սպանելու մասին էլ չեմ էլ խոսում, ամբողջ 117-րդ օրը ես ծախսեցի դրա վրա ու 118-րդ օրը գտա Ածկի գրեպստում ինչ-որ առանձին հատված, որ այստեղ չէի եղել ու սկսեցի նառոստ հավաքել, այստեղ սկսեցի փորել, մտածելով որ ինչ-որ հետաքրքիր բան կգտնեմ ու ճիշտ էի մտածում, սունդուկ գտա ու սրա ներսում 2 հատ ալմազ կար ու 4 հատ ոսկի, դրանից հետո ես էլի սկսեցի շարունակել վիզերին սպանելու գործը, բայց ոչինչ չհաջողվեց։
Օր համար 119, տեսեք թե ինչքան իֆրիտի ստերժեն եմ հավաքել, կարելի ասել իֆրիտի ավելի շատ սպանում, քան վիզեր սկիլետ, որովհետև այդ սկիլետները շատ դժվար էին հայտնվում, ու իրանք իմ սաղ բրոնյան ոտից գլուխ փչացրել էին, ու ես ստիպած նոր բրոնյայի սետ պետք է հավաքեի, բարեբախտաբար ալմազներս հերիքեց, դե գլխարկը դխանյա 2 տվեց, ու ես որոշեցի գնալ ջրի տակ մի փոքր ուսումնասիրություններ կատարել, սպանեցի ուտոպլենիկի ու էլի իջա ներքև, ներքևում ինձ հաջողվեց գտնել ոսկի, ես սկսեցի փորել ու հավաքել ոսկիները, դրանից հետո ես ջրի տակի հանքով անցա ու հայտնվեցի իմ սարդերի ֆերմայի մոտ, այստեղ վերցրեցի իմ խոլոված կարտոֆիլները ու որոշեցի նայել դենալ ֆերմայում ինչա կատարվում, բայց ֆերման չէր աշխատում, քանի որ ես էս հատվածում չեմ եղել ու չանկերը չեն բացել, որ ֆերման կարողանար աշխատել, այնպես որ այստեղից ուղևորվեցի տուն, տանը միացրեցի իմ դրեզուբեցները ու նորից գնացի ուտոպլենիկ սպանելու, բայց ուտոպլենիկներից էլ դրեզուբես չկարողացա ստանալ, դրանից հետո ուղևորվեցի տուն, քանի որ արդեն գիշեր էր ու գնացի քնելու։ Օր համար 120, տեսեք ինձ ով ա դիմավորում իմ արթնանալու ժամանակ, ոսկիները դրեցի հալելու ու ուղևորվեցի դեպի իմ սիրելի գյուղ ու ընտեղից էլիդրայով հետ եկա դեպի տուն, ու կարելի է ստան հատվածում է լեսնին բանից սարքել, մի քանի բան էի մոռացել տնից վերցնեմ, դրա համար է հետ եկել, ու վաճառեցի էստեղ իմ հավաքած ուգլները, որ էի ստացել էի վիզեր սկիլետից, ու վաճառեցի նաև երկաթը, որպեսզի կարողանամ գնել ալմազի բրոնյաներ, ավելի կոնկրետ սապոգներ և գլխարկ, ու տեսեք հլը ինչ սիրուն ծառ ես ստացա, ես ծառի համար դաժե կարելի է բաժանորդագրվել, մի փոքր առև դուրել ինչպես միշտ գյուղացիների հետ, ու որոշեցի նաև վաճառել էստեղ գտնվող փայտերը, մեկա մնում ա ումա պետք, ու գիշերն էլ հենց էստեղ անցկացրեցի։ Օր համար 120, ինչու նորից 120, որովհետև Minecraft-ի հետ խնդիրներ առաջացել ու այն մի օրը կարելի ասել գնացել է կորել, գյուղացու հետ առևտուր արեցի ու ստացա ասաբնյակի քարտեզ ու ուղևորվեցի դեպի ասաբնյակ, ծախսելով ևս մեկ Minecraft օր, ես տենց էլ չկարողացա հասնել ընտեղ ու պարկեցի քնելու։ Օր համար 121, շարունակում ենք մեր ճանապարհորդությունը, ու կարողացա գտնել մոնումենտ, բայց ստեղ չեմ էլ ուզում լռվեմ, այնպես որ շարունակում ենք մեր ճանապարհը դեպի ասաբնյակ, երկարատև ճանապարհից հետո ես գտա ուտոպլենիկ, բայց հլը ասաբնյակը չեմ գտել, ու նորից ճանապարհը շարունակելով ես կարողացա գտնել ասաբնյակը, ու պատրաստվեցի, որ գնամ հարձակվեմ ընտեղ բոլորի հարցերը լուծեմ, առաջին հարկ ուսումնասիրելուց ոչ մի նորմալ բան չգտա, շատ տարօրինակ շինություններ էին, ու մնում ա որին բախտը բերի ու կարողանամ լիքը բան գտնել, այստեղ կարողացա այսինչ շերտեր գտնել, ու ինչքան գիտեմ այս արանքներում բան պետքա լինի, չնայած հաստատ չգիտեմ, շարունակեցի իմ ճանապարհը և սունդուկում ոչ մի բան չգտա, առաջին զոհը, ու նաև էստեղ հանդիպեցի սկիլետի, ինչ շատ զարմացրեց, իսկ այս շինության մեջ ես հաստատ գիտեմ, որ ինչ-որ բան կա, սրա մեջ լազուրիտ ա լինում, մի հատ լազուրիտի բլոկ, ու էստեղ կարողացա գտնեմ նակավայլյան, շատ լավա, որովհետև իմ նակավայլյան կոտրվել ա, այստեղ կային լիքը սունդուկներ, բայց մեջը ոչ մի բան չկար, նորից կարողացա մի հատ էլ լազուրից ստանալ ու բարձրացա արդեն երկրորդ հարկ, երկրորդ հարկում որպես այդպիսին ինչ-որ հետաքրքիր սունդուկ չգտա, բայց գտա վզվածել, այնպես որ
Ես կարելի ասել ինչի համար եկել էի էդի ստացա, այսինքն տոտեմ բեսմերցյան, բարձացավեր եմ ու սունդուկում գտա ալմազնի նագրուդնիկ, շատ լավա, ու արդեն 122-րդ օրը ես նորից շարունակեցի երկրորդ հարկի ուսումնասիրությունները, տենց հետաքրքիր ոչ մի բան չգտա, մի քանի սունդուկներ էին, գտա կատվի արձան, ու չգիտեմ սրանց մեջ ինչ-որ բան լինում է թե չէ, մի փոքր փորեցի, բայց տենց էլ ոչ մի բան չգտա, բարձրացա արդեն երրորդ հարկ, երրորդ հարկում ինձ նույնպես վզվածելներ էին սպասում, շատ լավա, վզվածելից միշտ տոտեմ բեսմերցիա ընկնում, այնպես որ ես արդեն 3 հատ տոտեմ բեսմերցիա ունեմ, հետո մի հատ էլ կարողացա հանդիպել վզվածելի ու էլի կատվի արձան, սպանեցի վզվածելին, արդեն ունեմ 4 հատ տոտեմ բեսմերցիա ու նորից շարունակեցի որոնումները ու ոչ մի նորմալ բան էլի չկարողացա գտնել, ու գտա նաև հավի արձան, համոզված եմ, որ հոգնեցիք ենքան ու տարը ասեցի, բայց դե էթա, էլ ուրիշ տար չկա ասելու, պարկեցի քնելու օր համար 123, եկա այստեղ, որպիզի ստանամ գրավի, ինչի համար, որպիզի վառեմ այդ արձանները ու տեսնեմ իրոք դրանց մեջ ինչ-որ բան ալինում, թե ուղակի էդի տիկտոգի բանի ստերնա, պատահմամբ սաղ վառեցի էստեղ ու տենց էլ չկարողացա հանգցնել ու հասկացա, որ ճիշտն է այնա, որ սաղ պետքա վառեմ ու կատվի արձանի մեջ հաստատ ոչ մի բլոկ չկա, ես դա 100% անոց եմ ասում ու հավի արձանի մեջ էլ չկա, էստեղ շարունակեցի բոլոր ամեն ինչ վառել, որովհետև գիտեմ, որ գաղտնի սենյակներ էլ ալինում, բայց այս անգամ այս ասամնյակի մեջ չկար, օր համար 124 շարունակում ենք մեր գաղտնի սենյակի որոնումները, բայց տենց էլ ոչ մի բան չգտա, էստեղ ծոմնի դուբի սաժնեսներ հավաքեցի և ուղևորվեցի դեպի իմ տուն, ճանապարհին հավաքելով տարբեր տեսակի ապրանքներ, որոնք ես չունեի, ու գտա նաև խորտակված նավ ու էստեղ գտա քարտեզ, որոշեցի գնամ ուսումնասիրեմ, կարողացա նաև TNT բան գտնել, բայց դրանք չվերցրեցի, գիշերը տեսեք թե որտեղ պարկեցի քնելու, օր համար 125 սկսեցի կլադի որոնումները, որպիսի կարողանանք տարբեր հետաքրքիր բաներ գտնել դնա ներսում ու շատ արագ կարողացա գտնել, էստեղ ինձ սպասում էր 2 հատ ալմազ ու մի քանի զելյաներ ու ինչպես նաև սերցե մորիա, դրանից հետո ուղևորվեցի տուն, տանը լուծեցի արդեն այս սորտավորումների հարցը, սաղ դասավորեցի ու նաև դրեցի երկրորդ հարկում նակավալյան, որպեսզի կարողանամ էլի ռեմոնտ անեմ այստեղ տարբեր գործիքները ու ոնց հասկացա իմ գլխարկը ռեմոնտի կարիք ունի, բայց գլխարկի փոխարեն ուրիշ բան ռեմոնտ արեցի ու պարկեցի քնելու, օր համար 126 որոշեցի զելյա սարքելով զբաղվեմ, որովհետև լիքը իֆրիտի ստերժեն ունեմ, հալեցրեցի ավազը, ստացա հայելի, հայելից շշեր, շշերը լեցրեցի ջրով ու որոշեցի ինչ-որ զելյաներ սարքեմ, ճիշտ ասած առաջին անգամ եմ Minecraft-ում սենց զելյաներ սարքելով զբաղվում, տենց նորմալ չեմ հիշում, որ ասեմ հաստատ գիտեմ ձևերը ու ինձ մոտ չստացվեց, որովհետև պետք է սկզբից նառոստ գցեի, հետո այն մնացած բաները, փորձ համար 2, այս անգամ արդեն սկզբից նառոստ գցեցի ու եթե կուզենաք ես կարող եմ վիդեո գցել, թե ինչպես զելյաներ սարքել, ես ուսումնասիրեմ ու ցույց կտամ ձեզ, եթե իհարկե դա ձեզ հետաքրքրում է, մագմա կուբից ես կարողացա ստանալ զելյա ագնիստոյկստի ու պորխը, որ ավելացնում ենք, զրևնոյա դառնում, հետո սկսեցի տարբեր փորձարկումներ անել, ինչ գնում էր ձեռիս տակ գցում էի, եթե իհարկե դառնում էր,
հասկացա, որ սարդի աչքից ստացվում է զելյա արտրավլենիա, գնացի ոսկի հավաքելու ու շատ հեշտ էր ոսկին գտնելը, մանավանդ եթե ուդաչա երեքով ես քանդում, լիքը ոսկի է դառնում, դրանից հետո գնացի իմ սարդերի ֆերմա, այստեղ իհարկե բան չէր փոխվել, բայց ինձ պաուչի գլազն էր պետք, հայերեն ասած սարդի աչքը, մի քիչ հայերեն տարօրինակը հնչում, ու նորից ուղևորվեցի դեպի իմ տուն, պաուչի գլազը մեզ պետք է նրա համար, որպեսզի զելյա սլաբստի սարքենք, իսկ ոսկուց ոսկի խնձոր, ու իմ բախտը բերեց, ես հենց այդ նույն օրը կարողացա երկու հատ ժիծել գտնել, զոմբի ժիծել, որոնց սլաբստի միջոցով կբուժեմ ու իրանց շնորհիվ կստանամ ավելի էժան գներով ժիծել, գնացի դժոխք հավաքեցի տարբեր տեսակի սնկեր, որպեսզի սարքեմ մարինացված սարդի աչք, պարզվեց, որ ես մի տեսակի սունկը պետք չի, ու դրա սարքելուց հետո արդեն սարքեցի զելյա սլաբստի, որպեսզի կարողանամ ժիծելներին բուժել, օր համար 127, արդեն պատրաստաթույնը, ու ես շատ զարմացա, քանի որ ժիծելները անհետացել էին, զոմբի ժիծելները, դրանից հետո ես սկսեցի այդ օրը առավոտ տարբեր բերք հավաքել, բան ոչխարներով զբաղվել, այսպես ասած այդ օրը գյուղատնտեսությամբ էի զբաղվում ու ոսկի էի հալեցնում, ուղևորվեցի ու ճանապարհին սպանեցի նաև ուտոբլենիկի, բայց օգուտ չկար, ուղևորվեցի դեպի գյուղ ու որոշեցի այստեղից մի ժիծել տանել իմ տուն ու իրան սարքել զոմբի, որովհետև ես դժվար թե կարողանայի զոմբի ժիծել գտնել, այն անգամ բախտս բերեց, բայց դրանք անհետացան, մեզ դժվարությամբ կարողացա այս ժիծելին տանել ու հասցնել իմ տուն, այնքան դժվար էր, որ միջև տեղ հասա, արդեն գիշեր եկավ ու ծկնորսական փայտի օգնությամբ ժիծելին հանեցի նավակից, բայց իմ ուզած ձևը չստացվեց, զոմբին սարքեց զոմբի ժիծել ու զոմբին սպանեցի ու ուղևորվեցի խնձորի հետևից, վերցրեցի խնձորը, տվեցի զոմբի ժիծելին, որպեսզի սովորական ժիծել դառնա, ու սարքեցի իր համար մասնագիտություն, բայց գիշերը իմ վրա հարձակվեցին ուրիշ զոմբիներ ու այդքան էլ լավ չստացվեց այդ օրը, բայց ամենայն դեպս կարողացա այդ հարցերը լուծեմ ու բարեբախտաբար զոմբին չհասցրեց այդ ժիծելին խփի, ժիծելը արդեն բուժվել էր ու տեսեք թե ինչ էժան գները, հիմա իր մասնագիտությունը կփոխենք, առավոտը հանդիպեցի ևս մի հատ զոմբի ժիծելի ու որոշեցի իրանել բուժեմ, բայց այստեղ ես աննասունը սպանեց իմ բուժած ժիծելին, սրանել զորով ջրով քաշեցի ենկոմ, բայց էմի ժիծելը մահացավ ու այստեղ նորից սկսեցի սրան բուժել, մի փոքր սպասեցի, էլի ուտոբլենիկ սպանեցի ու նորից այս ժիծելը վերածվեց մարդու բարեբախտաբար, բայց ճիշտ է, գները էժանացված էր, բայց շատ էժան չէր ու ես որոշեցի սրան նորից զոմբի սարքեմ, հարվածեցի ժիծելին, բարեբախտաբար չմահացավ, բայց շատ դեբիլ ժիծել էր ու ես երկար ժամանակ չարչարվեցի, որ սրան կարողանամ գցեմ մեր փրկության փարոսի մոտ ու ինձ մոտ ստացվեց ու ես վաճառեցի լիքը թղթեր ժիծելին, գիշերը գնացի խնձոր գտնելու, որ կարողանամ նորից այդ ժիծելին վարակեմ ու երբ որ հետ վերադարձա, երկու զոմբի բերեցի այստեղ, չնայած ես մեկն էի ուզում գցեի, որ այս ժիծելին վարակեն, բայց չստացվեց ու ես սպանեցի զոմբիներին ու գազար ստացա ու
ուղարկեցի այն մյուս զոմբիին, որպեսզի ստանամ զոմբի ջիծել, բայց ես ներվայնացա այդ օրը ուղակի, քանի որ պետք է այս անտեր նավակը քանդեի, միջև ջիծելը վառվեր ու ինքը ինձ խփում էր։ Այդ հարցը կարողացա լուծեմ, խնդիր չկար։ Ուղակի պետք է ես այդ ամբողջ օրը կանգնեի այդտեղ, որպեսզի ջիծելը, զոմբի ջիծելը մի քայլ չանի, թե չէ կվառվեր։ Չգիտեմ ոնց է ես այդ հարցերը լուծելու ու փորձեցի նախ Zelia Slabosti գցել սրա վրա, բարեբախտաբար երկու բաներն էլ մոտս կար, բայց ջիծելը, քանի որ զոմբի ջիծելը շատ դեբիլ ջիծել էր, ինքը վառվեց չգիտեմ ոնց ու էլի ինձ մոտ չհաջողվեց, անիմաստ այնքան ջիծել գնաց մեռավ։ Ես նորից սարքեցի ես Zelia-ն, ուղևորվեցի իմ արեստական անտար, որպեսզի էստեղ կարողանամ խնձոր գտնել։ Հա, ու մոռացա ասեմ, տրեզուբեցս արդեն համարյա ամբողջովին վերականգնված է։ Նորից մի հատ էլ ուտոպլենիկ սպանեցի, տրեզուբեցը վերցրի ու գյուղում արդեն փորձեցի էլի զոմբի ջիծել ստանամ։ Ընթացքում էլ ինձ գրիպերը բանը սկսեցին խանգարել ու զոմբին փոխանակ զոմբի ջիծել սարքի, այդ ջիծելին սպանեց, այս ջիծելի հետ երևի ամեն ինչ նորմալ է, որովհետև նավակի մեջ է քնել, տեսնենք գոնե այս անգամ ինձ մոտ կհաջողվի թե չէ, ու էլի չհաջողվեց, չեք պատկերացնի թե այդ ժամանակ ես ոնց էի կատաղել, ու պատահական գտնում եմ էստեղ ինչ-որ զոմբի ջիծել ջրի մեջ ու որոշում եմ սրան հանեմ միջև խեղդվելը, ինձ մոտ իհարկե հաջողվեց ու այդ ժամանակ արդեն եկել էին ֆանտոմները, քանի որ մի 100 տարի է ես չեմ քնում, ու զոմբի ջիծելին գցեցի նավակի մեջ, ավելիշտ փորձեցի գցել, քանի որ ուտարը արդեն 1000 անգամ ասել եմ, ես էլ եմ հոգնել, սրանից հետո եւ կասեմ, եւ ինձ մոտ այսպես ստացվեց ջիծել, որը շատ էժան էր վաճառում, իհարկե իմ պատճառով էս տունը պայթեց, բայց էլի որ կարևորը ջիծել ստացանք եւ պարգեցի քնելու։ Օր համար 130 ջիծելից վերցնում ենք մեր նավը, որպեսզի կարողանան հանգիստ ջիծելները ֆրֆրալ, եւ դրանից հետո արդեն ջիծելից որոշեցի արբալետ առնեմ, որպեսզի ուռվենը բարձրանա, եւ ջիծելը ինձ տվեց մոնշ 2-ով նիզակ, որը իմ նիզակի հզորությունը ունի, բայց իմ նիզակի վրա արդեն վիճակ չկա, այնպես որ ես մի հատ էլ ես նիզակից գնեցի, եւ շարունակեցի իմ գոյատևումը, հավաքեցի կարտոֆիլներ, այստեղ սերմերը ոչ ես էի վերցնում, ոչ ջիծելը, որոշեցի փայտ քանդեմ ու վաճառեմ ջիծելի վրա, ու այստեղ տեսնում եմ, որ առուժենիկն էլ լիքը գները իջեցրել, չգիտեմ ոնց, բայց շատ լավ է, ու արդեն ես կարող եմ գնել լիքը գործիքներ, իհարկե փայտի շնորհիվ, որը ես վաճառել եմ, ու ինձ համար կարողացա առնեմ մի հատել ալմազի սուր դաբչա մեկով, ուղևորվեցի տուն ու իմ տրեզուբեցին տվեցի վերնս 3, որ շպրտեմ նորից հետ գա, բայց ինքեքիս տվեցի սկորս դուշի 2, սրերը ուզում էի միացնել, բայց հասկացա, որ դաբչա 1 ու դաբչա 2-ը միացնելուց դաբչա 2-ս է դառնում, չգիտեմ Minecraft-ի լոգիկան ոնց է աշխատում, եւ որոշեցի ուղևորվեմ դժոխք ու վիզեր սկիլետներին էլ ստիպված դաբչա 2-ով սպանեմ։ Ճանապարհին այս աննասունի պատճառով իմ տան դիմացը քանդվեց, պայթեց, բայց ես որոշեցի ուղևորվեմ արդեն ածկի կրեպից, որ ժամանակ չկորցնեմ։ Միջև տեղ հասա, արդեն դարձավ 131-րդ օրը, 131-ից 132-րդ օրերը ես ծախսեցի դրանց սպանելու վրա, որպեսզի կարողանամ երկու հատ էլ գլուխ ստանալ, ինչպես հիշում եք, մեկը ես արդեն ունեմ,
ու ինձ մոտ հաջողվեց, առաջին գլուխը ստացա, քիչ էր մնում մեռնեի, բախտս բերեց, կարևորը տոտեմ բեսմերջյան ձեռքումս էր ու չմեռա, բարեբախտաբար, դրանից հետո շարունակեցի և երկար ժամանակ անց վերջապես կարողացա ստանալ երկրորդ գլուխը և ուղևորվեցի հետ դեպի տուն, օր համար 133, վերջապես արդեն ունեմ 3 վիզերի գլուխները, վիզեր սկիլետի գլուխները, ռեմոնտ արեցի իմ բրոնյան տրեզուբեցը, նագրուդնիկը սաղ, ինչ ունեի չունեի, ռեմոնտ արեցի ու ուղևորվեցի ներքև, որպեսզի այստեղ Իսուսիցերին սպանեմ, հետո բարձրացա վերև ու պարկեցի քնելու։ Օր համար 134, ինչու հետ եկա, որովհետև պետքա հավտանեի այնտեղ, ովքեր չգիտեն, երբ որ Իսուսիցերը պայթումա, վիզեր ռոզայա տալիս, ավելի կոնկրետ, եթե ինչ-որ մեկին սպանումա, այդ ժամանակա վիզեր ռոզա տալիս ու հարմար տարբերակը հավներ, այնպես որ ես երկու հատ հավ որոշեցի տանեմ ու ճանապարհին նրանց թիվը շատացավ, քանի որ իմ ծորենները շատ էին, անցա իմ փորած թունելով ու որոշեցի հենց այստեղ էլ Իսուսիցելին ստեղծեմ, այդ ժամանակ էլի շարունակեցի հավերին շատացնել և սարքեցի Իսուսիցել, ու դուք չեք պատկերացնի ինձ ինչի մեջ գցեցի, օր համար 135, որոշեցի սպանեմ Իսուսիցելին, իհարկե դա ինձ մոտ շատ դժվարությամբ ստացվեց, եթե կարելի է դա ստացվել համարել, սկզբից սկսում ենք կրակել նիզակով, մինչև որ Իսուսիցելը իր բրոնյան ակտիվացնում է, բայց չգիտեմ ոնց Իսուսիցելը ուրիշ բանի վրա կենտրոնացավ ու ինձ վրա չէր հարձակվում, ընթացքում կրակում էր ինձ վրա, բայց ինձ վրա չէր հարձակվում, ուղղակի պայթեցնում էր մնացած տարածքները, չգիտեմ խիատենց, ու իմ տոտեմ բեսմերձյան փչացրեցի, բարձրացա վերև ու պարկեցի քնելու, օր համար 136-ից 145-երորդ օր, այդ ամբողջ ժամանակահատվածը ծախսեցի Իսուսիցելին սպանելու վրա, ինչ ասես չեմ արել, հազարած զելիա եմ որոշել սարքեմ, օգտագործեմ, բայց չէ, տոտեմ բեսմերջյաները սաղ փչացրեցի համարյա, ոչ մի բան չստացվեց, մենակ գնում էի այնտեղ բլոկներ էի հավաքում վիզերի քանդած ու վերջ, որոշեցի ձմերուկը կոսնի մուկայով շուտ աճեցնեմ, որ կարողանամ ոսկի ձմերուկ ստանամ, դրանից էլ զելիա ստանամ, նաշնոյ զրենիա, որովհետև այնտեղ շատ մութ է, ես չեմ հասցնի ֆակելներ դնեմ, ու եթե ֆակել էլ դնում եմ, Իսուսիցելը ֆակելները քանդում է, մի փոքր ուրիշ գործերով զբաղվեցի, միջև ձմերուկը աճի, բայց այդ անտեր ձմերուկը տենց էլ չէր աճում, չգիտես ինչի, տունս ռեմոնտ արեցի, այս հատվածում ճանապարհ սարքեցի, էլի սկսեցի ոչխարներին խուզել, բայց էլի այդ անտեր ձմերուկը չէր աճում, ինչ ասես արեցի, բայց այդ ձմերուկը չէ, որ չէր աճում, գնացի գյուղ, այստեղ էլի առևտրով զբաղվեցի ու նորից հետ եկա, ձմերուկը էլի ինչպես միշտ չէր աճել, տունս վերջնականապես ռեմոնտ արեցի, գնացի քնելու, ընթացքում էլի ժամանակ առ ժամանակ գիշնում էի, Իսուսիցելին խփում ու նորից բարձրանում տուն, քանի որ մեռնելու վրա էի, մազից էր կախված շատ ժամանակ կյանքս, հասկացա, որ ռեդստոունը ուժեղացնում է զելիայի էֆեկտները, եթե ես շուտ իմանայի, հիմա հաստատ Իսուսիցելին սպանած կլինեի, ու ուղևորվեցի զոմբի մոմբի սպանելու, լիքը ժամանակ տարբեր դեբիլությունների վրա ծախսեցի, ավելի ճիշտ ոչ կարևոր գործերի վրա, բայց տենց էլ ես անտեր ձմերուկը չէր աճել, ընթացքում սլիզներ հանդիպեցի ու որոշեցի սրանց տանել Իսուսիցելի մոտ, պարզեց, որ Իսուսիցելը երբ որ սպանում է այդ ժամանակ է վիզեր ռոզը հայտնվում, ոչ թե այն ժամանակ, երբ որ պայթում է, պայթյունի ժամանակ վիզեր ռոզաները, որոնք հավից ստացվել էր, ուղղակի պայթեցին գնացին, տենց էլ չկարողացա վերցնեմ,
Այս սկզբնից արդեն վիզե ռոզա կարողացա ստանալ, 3 հատ վիզե ռոզա ստացա։ Նորից շարունակեցի Իսուշիցելին սպանելու փորձեր կատարել, իհարկե դա իմ մոտ չէր ստացվում։ Ընթացքում այսպես մտնում էի վազու մեջով, վիզե ռոզաները հավաքում, տարբեր բլոկներ հավաքում, բայց տենց էլ ոչ մի բան չգտա, ընթացքում հետ եկա տրեզուբեց վերցնելու, ինվենտարումս քանի որ տեղ չկար, տրեզուբեցը մնացել էր այնտեղ։ Հիշեցի, որ կան Եբեսնայա Կարա Զաչիրովանյան, որի միջոցով Վիզեր Սկիլետին ու Իսուշիցելին շատ հեշտ կարող եք սպանել, դրա մասին ես լրիվ մոռացել էի, բայց որպես այդպիսին դա նույնպես չոքնեց։ Որոշեցի մի քանի ձմերուկներ էլ աճեցնեմ, քանի որ այն մեկից հույսս կտրել էի, բայց արդեն այդ ձմերուկը աճեց։ Ես սարքեցի ոսկի ձմերուկ ու պարզվեց, որ սա ոչ թե Նաշնոյ Զրենյանն է տալիս, այլ Մգնավենի Ազդրավլենիա, սա էլ է լավ բան, բայց ես սրա համար չէի մի քանի օր սպասում, հետո հասկացա, որ ոսկի գազարից կարամ ստանամ Նաշնոյ Զրենյան ու արդեն ոսկի գազարով ստացա Նաշնոյ Զրենյա, որը արդեն օգտագործելու էի կռվի ժամանակ, ու քանի որ արդեն Նաշնոյ Զրենյա ունեի և ամեն ինչ շատ լավ երևում էր, սկսեցի Իսուշիցելին սպանեմ, ցավոք սրտեի շատ կադրեր չկարողացա տեղադրեմ, ընթացքում գնացի գաստին սպանելու, բան ռեգեներացիա ստանալու ու տարբեր բաներ սարքեցի, զելյաներ սարքեցի, շատ խառը վիճակ էր, ամեն անգամ մտածում էի, որ մեռնելու եմ, ես նախկինում Իսուշիցելին սպանել եմ, բայց կյանքում այսքան դժվար չէր եղել, համել այդ ժամանակ ես խարդկոր չէի խաղում, ու Մգնավենի Ազդրավլենիայի բանի այդ ամեն ինչի միջոցով Իսուշիցելի վրա կարելի ասել կյանք չէի թողել, ու համենայն դեպս երկար ժամանակ անց վերջապես սպանեցի այդ Իսուշիցելին ու համարյա էլի մեռնում էի։ Տեսեք, թե ինչ է կատարվում Իսուշիցելի հետ, Իսուշիցելը պայթեց ու վերջապես կարողացա Զվեզդան վերցնել աստղը, եթե իմանայի, որ ցենց դժվարա լինելու, անիմաս ռիսկի չէի գնա, և պարկեցի քնելու։ Օր համար 146, արթնանում ենք, լիքը ֆակելներ ենք սարքում ու գնում փնտրտուկների, որպեսզի ալմազ կարողանանք գտնենք, որովհետև անիմաս չեմ Իսուշիցելին բերել այստեղ պայթեցրել, ստեղծել սպանել, որ ալմազ գտնեմ, բայց ոչ մի բան էլ չգտա։ Մենակ հավաքեցի լիքը բլոկներ այդ ժամանակահատվածում, սարքեցի ոսկի, ոսկու բլոկներ, էլի լիքը ոսկու բլոկներ ու մայակ սարքեցի, ոսկու բլոկները դրա համար էի բերել և պարկեցի քնելու։ Օր համար 147, նորից ուղևորվում եմ ոսկու հետևից, կարողացա գտնել քանդված պորտալ ու այստեղ վերցրեցի ոսկու բլոկը, ինձ հաջողվեց գտնել ոսկու բլոկ, ցավոք սրտի մի հատ էր երկու հատի փոխարեն, չնայած հետո արդեն երկրորդն էլ գտա, շարունակեցի հավաքել ոսկու բլոկները և արդեն 148-րդ օրը մայակի առաջին հարկը, այսպես ասած, պատրաստ էր, ու ես ընտրեցի Շախտյորստվա, ավելի կոնկրետ Պրավորստվա, հեռախոսի վերսիայում չգիտես ինչի Պրավորստվա է Շախտյորստվայի փոխարեն, ու որպես այդպիսին ինչ-որ նոր ազդեցություն չկար, շատ դանդաղ էր էլի, ավելի կոնկրետ նույն էֆեկտիվնեսի արագությամբ էի քանդում, ոչ մի փոփոխություն չէի զգում, սկսեցի փոս փորել, այս հատվածում ուզում էի զոմբիների ֆերմա սարքեմ, օր համար 149, վերջապես հանդիպեցի դրոշով ռեյդեր, ուղակի այս 149 օրա դրան եմ սպասում, դրանից հետո սկսեցի փորել ու ամենակայֆ պահը ուղղակի լսեք։ ու այստեղ սկսեցի ինֆերման սարքել, պարկեցի քնելու,
Արդեն մեր գոյատևման կեսը անցավ, երկրորդ մասի կեսը անցավ, հետ եկա գյուղ ու էստեղ սկսվեց ռեյդերների հարձակումը, ինձ պետք է շատ արագ երկու հատ գյուղացու պահեմ, որպեսզի ռեյդերները չսպանեն, բայց դա ինձ մոտ չհաջողվեց ու ես որոշեցի, որ պետք է հենց միանգամից ռեյդերներին սպանեմ, միջև երկրորդ հարձակման ժամանակ գյուղացիներին կփակեմ, առաջի հարձակումը շատ հեշտ էր, ես կարողացա սրանց հարցերը լուծեմ ու այդ ժամանակը հատվածում գյուղացիներից մեկին փորեցի ու գցեցի փոսի մեջ ու ծածկեցի, որ չսպանեն, դրանից մի փոքր անց երկրորդ գյուղացուն էլ գցեցի այդ փոսը, և արդեն երկրորդ հարձակումը, որպես այդպիսին ես էլ դժվար չէր, շատ հեշտությամբ ես երկրորդ հարձակումն էլ դիմակայեցի, ու երբ շրջվեցի տեսնեմ, որ ժիծելները փարթի են կազմակերպել ներքևում, արդեն սկսվեց երրորդ հարձակումը, երրորդ հարձակումն էլ դժվար չէր, չնայած ես ռազարիծելը մի փոքր ներվերիս վրա ազդում էր, բայց սրանց հարցերն էլ շատ արագ լուծեցի, երրորդ հարձակումը այս հատվածով չէր, ավելի ճիշտ չորրորդ հարձակումը, տարօրինակ բան եղավ, ես հլը դրանց չէի գտել, բայց դրանց կեսը արդեն մահացել էին, չգիտես ինչի, ու հասկացա, որ ջրի միջով են եկել ու շատ հնարավորա, որ խեղդված լինեն, չնայած չեմ կարա ասեմ, այ 5-րդ հարձակումը շատ դժվար էր, երկու հատ ռազարիծել էր եկել ու վզվացել, վերջապես կկարողանամ էլի տատեմ բեսմերզիա ստանալ, սրանց միջև ուզում էի սպանել, հասկացա, որ են մնացածը հարձակվում են գյուղի վրա, ու սրանց թողեցի այսպես, գնացի մնացածի հարցերը լուծեմ, ու շատ արագ սրանց հարցերը լուծեցի, բայց են վեքսերը մի կողմից էին խփում, ես ռազարիծելները մի կողմից, ու ես կարելի ասել մահվան եզրին էի, շատ արագ սկսեց ինձ փակել, հաց ուտել, վերցնել տատեմ բեսմերձյան, ու դրանից հետո սպանեցի ռազարիծելներին, սաղին սպանեցի, ու կարելի է ասել այսքանով ամեն ինչ ավարտվեց, պարզեց, որ մի հաոքի էլ կա, ու սրան սպանելուց հետո հաղթեցի, բայց ինձ վեքսը խանգարում էր, երբ որ բացեցի ես հողը, տեսա, որ սրանք սալյուտ են տրաքացնում, ու երկու հոգու փոխարեն արդեն 7 հոգի են, տարօրինակ, քանի որ ստացել եմ գերոյդ երևնի, ես լիքը զեղջեր ունեմ, օր համար 151, տեսեք ինչ զեղջեր եմ ստացել, 13 իզումրուդով կարամ սուր առնեմ, բայց ես սուրը էլ ինձ պետք չի, քանի որ դա բչա 3-ը էլ, որ չեմ էլ կարող օգտագործեմ, չնայած լավ կլնի դա բչա 3-ը, բայց որպես այդպիսին ինչ-որ բան չի փոխում, ուղևորվեցի փայտ քանդելու, լիքը փայտ ստեղծեցի, ու վաճառեցի լուկոձելին, դրանից հետո ուզում էի էլի մի հատ էլ նիզակ առնեմ ու գնեցի, որովհետև էստեղ բացվում էր թունավոր նետեր, պարզեց, որ մեդլից էլ նստյա, անիմաստ այնքան փող ծախսեցի, հասկացա, որ գյուղը զարգանում է, պարկեցի քնելու և մի հատ լավ բան որոշեցի, ուղևորվեցի տուն, էստեղ էլ մի հատ սենստեղ սարքեցի, որ կարողանամ էլիտրայով ճանապարհորդեմ, ինչի՞ չեմ ֆեյերվերկներ օգտագործում, այսինքն սալյուտներ օգտագործում, որովհետև դրանք էլիտրան փչացնում են, շատ շուտ է էլիտրան փչանում, ու մի քանի ճանապարհորդություն կատարելուց հետո հասկացա, որ շատ լավ է աշխատում, հետ եկա էստեղ, որպեսզի սարքեմ իմ ֆերման, իմ նոր ֆերմայի աշխատանքները փորձեցի հասցնել ավարտին, մի փոքր աշխատանքներ ու կարելի ասել իմ ֆերման պատրաստ է, մնում է այս վերևի հատվածը փակել ու 151-րդ օրը պարկեցի քնելու, արդեն 152-րդ օրը ամեն ինչ պատրաստ էր, բայց իմ ֆերման ինձ օգուտ չէր տալիս, ֆերմայի ներքևի հատվածում օգտագործել եմ վիզերոզաներ, որպեսզի մոբերը մեռնեն, դրա համար է վիզերոզը հավաքում, ավելի կոնկրետ այնքան որ միտեղ օգտագործեմ, նենցավոր դրա փոխարեն կարայք աստյոր օգտագործեի,
սիրունացրեցի դեպի ферմա գնալու ճանապարհը, բայց սիրունացնելը կապ չուներ, որովհետև ферման չէր աշխատում։ Հասկացա, որ վիզը ռոզաները չեն օգնել, նորից շարեցի ու պարկեցի քնելում։ Առավոտը էստեղ արդեն ինչ-որ լուտ կար, բայց նորմալ լուտ չէր, մի փոքր բան էր։ Բայց համենայն դեպս, որ աշխատում է, այդ շատ լավ է։ Առավոտը ոչխարները անհետացել էին, ես էլի հավաքեցի լիքը ծորեն, բազմացրեցի, շատացրեցի, նորից կատարեցի այդ նույն գործընթացը, մեր ձմերուկը նորից աճել էր, բայց արդեն այլի անիմաստ, և գնացի քնելում։ Օր համար 154, արթնանում ենք, շատացնում ենք ոչխարներին, էլի ստիպված պետք է ներկենք, բարեբախտաբար ներկերս չեն անհետացել, լիքը ներկ ունեմ, լիքը շերտ էի հավաքել, ուղևորվեցի դեպի տուն, սպանեցի 6 մայի 155-րդ օրը, ֆերմային հասկացա, որ ֆերմայից օգուտ չեմ ստանում, ոչխարներին խուզեցի ու հավաքեցի լիքը շերտ, դա հետագայում կարելի է օգտագործել, վերջապես սարքեցի դաբչա 3 ու պարկեցի քննելու, օր համար 156, ոչ մի արտասովոր բան, լիքը շերտ եմ հավաքել ու որոշեցի իմ դժողքում գտնվող թունելը երկարացնել, ավելի կոնկրետ այս բլոկները շարել, ինչպես միշտ բլոկները շատ քիչ էր, չնայած որ լիքը բլոկ էի հավաքել, ոնց հասկացա, եթե այս գոյատևումը մի տարի էլ տևի, ես չեմ պրծնի այս աշխատանքները։ Ինձ վրա 2 հատ գաստ հարձակվեց, բայց դրանց հարցերը կարողացա լուծեմ, ուղևորվեցի տուն ու արդեն գիշեր էր, պարկեցի քնելու, օր համար 157, հավաքում եմ կարտոֆիլ, լիքը կարտոֆիլ հավաքելուց հետո հասկացա, որ պետք է ուղևորվել գյուղ, այստեղ շարեցի աստիճաններ ու հավաքածս կարտոֆիլը տվեցի գյուղացիներին, որ կարողանան շատանալ։ Դրանից հետո սկսեցի մտածել, թե ինչի վրա կարելի է ծախսել իմ հավաքած լիքը քարերը, ինչպես նաև այդ ժամանակահատվածում խուզում էի ոչխարներին և եկա քնելու։ Օր համար 158, վերցնում եմ իմ հավաքած բոլոր գլուբինի սլանեցները, որպիսի հյուրանոց սարքեմ, այսպես ասած, որոշեցի գյուղում հյուրանոց սարքեմ, այս բոլոր բլոկները ես ստացել եմ Իսուսիցելի շնորհիվ, այնպես որ սկսեցի աշխատանքները, ճիշտ է, այս հյուրանոցը շատ գեշա լինելու, քանի որ սև գույնի է, մի փոքր սիրուն չի, որ գյուղի մեջ մի հատ մեծ սև գույնի շենք կա, բայց կարևորը օգտակարությունն այս շենքի։ Սկսեցի բլոկներ շարել, կատարել շինարարական աշխատանքներ ու որոշել եմ ինչքան հերիքի է շենքը բարձրացնեմ ու կարելի ասել հենց այդպես էլ ստացվեց, մի փոքր այսքան շարեցի, բայց արդեն գիշերը ընկավ, սկսեցի երկրորդ հարկի աշխատանքները, պարկեցի քնելու, օր համար 159-ից 166-րդ օրերը ծախսեցի այս հյուրանոցը ստեղծելու վրա, իմ հավաքած շերտից կռավատներ սարքեցի, որով ժիծելները կկարողանային քնել, այսինքն ինչքան շատ կռավատ, այնքան շատ ժիծել, ինչքան շատ ժիծել, այնքան շատ առևտուր, այնքան շատ գոլեմ, իսկ գոլեմներից արդեն կստանամ երկաթ, որը կվաճառեմ, ինչքան շատ երկաթ, այնքան շատ իզումրուդ, ինչքան իզումրուդ, այնքան շատ ալմազ։ Կարճ ասած, այս սխեմայի օգնությամբ ես այս ժիծելներից ստանալու եմ լիքը ալմազ, սա ամենալավ ֆերմանա կարելի ասել, ու սկսեցի կռավատները սարքել, շարել, սկսեցի հերթականությամբ շարել, ճանապարհ էի թողել, որ գյուղացիները կարողանան գնան գան, բայց այդքան էլ դուրս չեկավ, չնայած որոշեցի հենց այդպես էլ թողնեմ, ու հետո սկսեցի երկրորդ հարկի աշխատանքները, արդեն սկսեցի շարել երկրորդ հարկը, որպեսզի երկրորդ հարկում էլ կռավատներ շարեմ, ու սկսեցի բարձրացնել շենքը,
ու սկսեցի պատերը շարել, հավաքում էի նաև փայտ, որպեսզի լիքը դռներ սարքեմ, որովհետև գյուղ դառնալու համար լիքը դռներ է պետք, լիքը ու գլ հավաքեցի, որ լուսավորեմ, թե չէ այս հենց բաները կատարվում, իմ պատճառով երկու գյուղացի մահացավ, բայց վերջապես կարողացանք զոմբին սպանել, առավոտը նորից սկսվեց կրիպերով, Ես անգամ որոշեցի այստեղ մասնագիտական տեղ սարքեմ, առաջի հարկը սաղ քանդեցի, երրորդ հարկ սարքեցի, առաջի հարկում մասնագիտությունները կշարեմ, կրավատներն էլ ոնց հասկացա գյուղացիներին դենց հարմար չի, ու ուրիշ բան մտածեցի, կրավատները արդեն ամբողջովին էի շարել, այդ արդեն ինչի հետաքրքրում, թե իրանք ոնց են քնում, օր արդեն 167-րդ, գյուղում արդեն նկատում էի կատուներ, բաներ, այսինքն գյուղը զարգանում էր, բայց գյուղացիներին չունեին ուտելիք ու աշխատանք, դրա համար այս գլուբինիստ լանեսները օգտագործեցի ու որոշեցի ես անգամ էլ մի հատ մեծ ֆերմա սարքեմ, շարեցի լիքը հողի բլոկներ, բան, այս մեծ տարածք հարթեցրեցի, ու գիշերը արդեն ընկավ, բայց ես գործը հլը չէի ավարտել ու գնացի քնելու իմ ստեղծած հյուրանոցում, օր համար 168 սկիլետը հասել է այստեղ չգիտեմ ոնց, նորից շարունակում եմ իմ ֆերմայի աշխատանքները ու սկսում եմ հաշվել, թե որ հատվածում եմ ջուր լցնելու, ամեն 4 բլոկ հեռավորության վրա ջուր պետք է լինի, այսինքն կարա լինի 4 բլոկ, հետո 8, հետո նորից 8, դե ինձ թվում է պրոֆեսիոնալ խաղացողները հասկացան ինչ եմ ասում, ու սկսեցի ջուր լցնել ու շարել այս հատվածում, օր համար 169 սկսեցի ջուրը լցնել ու այս գործը ավարտել, մինչ այդ կխնդրեի, որ դուք բաժանորդագրվես ալիքին և դնես լայք, որովհետև շատ եմ չարչարվել ես ամեն ինչի վրա, համել եթե միջև ես պահը դիտել ես, ուրեմն տեսանյութը կեզ համար հետաքրքիր է, ու վերջապես կարողացա ես ջրի աշխատանքը ավարտեմ, ուղևորվեցի դեպի իմ տուն, էստեղ հավաքեցի իմ բոլոր ցորենները, կարտոֆիլը, պարկեցի քնելու, արդեն 173-րդ օրը, ուղևորվեցի գյուղ, Եվ սկսեցի աճեցնել իմ հավաքած բոլոր ցորենները, կարտոֆիլը, բայց պարզեց, որ այսքան ցորենի սերմը շատ քիչ էր ու մի հատվածի համար էլ հերիք չտվեց, տեսեք թե ինչա կատարվում, հլը միջև այն հատվածը պետքա աշխատեմ, այսքան պետքա փխրեցնել, Եվ գիշեր ընկավ, գնացինք քնելու, օր համար 171, շարում ենք այս հատվածով կամպոստերներ, քանի որ փայտ չկա, ուղևորվեցի փայտ քանդելու ու շարեցի բոլոր կամպոստերները, մնում է այս հատվածում գյուղացիներին բերենք, որ աշխատեն, դրա համար շատ լավ տարբերակ կա, մի փոքր գյուղացինից հեռու այսենց բլոկ ենք դնում, գյուղացիները մոտենում են այս կամպոստերին ու կամաց-կամաց հեռուացնում ենք ու դրա միջոցով գյուղացուն բերում ու հասցնում ենք այնտեղ, այստեղ որոշեցի ճանապարհ սարքեմ, որպեսզի գյուղացիները հեշտ ու արագ գան հասնեն այս հատված, ու տեսեք թե ինչա կատարվում, արդեն 3 հատ ժիծել կա այստեղ, մնում է իրանք սկսեն նորմալ աշխատելը, միջև իրանց աշխատելը կաշխատեմ ես, հավաքած ցորենը տվեցի գյուղացուն ու գյուղացին անցավ աշխատանքի, եկա որ պարկեմ քնեմ, օր համար 172 շարունակում ենք ֆերմայի աշխատանքը, ես անգամ որոշեցի ես հատվածից սկսեմ, որպեսզի գյուղացիները աշխատեն, քանի որ լիքը ոսկոր ունեի, դրանցից կոսնայ մուկա սարքեցի, իսկ կոսնայ մուկան օգտագործեցի պարարտացնելու համար, միջև այդ նայեցի ֆերմաս, բայց ոչ մի բան չկար, չնայած մի հատ ոսկոր էր մնում, բայց չվերցրեցի, եկա այստեղ ու հանդիպեցի գոլեմի, շատ լավ է, ու սկսեցի սպանել, բայց հասկացա, որ ես ուժեղ չեմ այդքան, որ կարողանամ ես գոլեմին հենցնեց սպանեմ, դրա համար օգտագործում ենք ամենախելացի տակտիկան, ճիշտ ասած
պատահական ընկաջերի մեջ, բայց արդեն երկրորդ գոլեմի հայտնվելու ժամանակ հասկացա, որ պետքա բարձրանալ վերև ու ես տակտիկայով սպանել, հետո հայտնվեց երրորդ գոլեմը ու ես հասկացա, որ իմ ֆերման աշխատում է ու կամաց-կամաց ես գյուղը սկսելու է զարգանալ։ Կոսնայամուկայի միջոցով սկսեցի կարտոֆիլները շատացնել ու արդեն էլի գիշերը ընկավ, եկա պարկեցի քնելու, առավոտը նորից մի հատ գոլեմ սպանեցի ու ինչպես տեսնում եք գյուղացիները արդեն գյուղում աշխատում են, մնում է այս հատվածներն էլ վերջացնենք ու կարելի է սա նորմալ գյուղ համարել։ Մի փոքր առևտուր արեցի Կուզնեց Պա ինստրումենտուի հետ, մի քիչ տարօրինակ անունա, նորից գոլեմներ հայտնվեցին, նորից սպանեցինք, վաճառեցի իմ հավաքած երկաթը, վատ նորություն, Էմյուս Կուզնեցը անհետացել է ու ես չեմ կարա սուր ու տապոր առնեմ, բայց ոչինչ, կարևորը լիքը քանակությամբ հլը սուր ու տապոր ունեմ, հավաքեցի լիքը հացեր, տվեցի գյուղացիներին, որ շատանան, շարունակեցի կառուցողական աշխատանքները, նոր հարկերի կառուցում ու կարելի ասել 173-րդ օր լավ աշխատեցի, օր 174 նորից գալիս ենք էստեղ ու գտա Արուժեյնիկին, այն Կուզնեցին, փաստորեն չէր անհետացել ու շարեցի, ավելի ճիշտ աճեցրի կարտոֆիլներ, քանի որ գյուղացիները մեկ-մեկ հոգնում էին աշխատեին, բայց արդեն ժամանակի ընթացքում կկարողանամ այդ հարցերը լուծեմ, ավելի ճիշտ արդեն իրանք ինքնուրույն կաշխատեն։ Բոլոր տարածքը փխրեցնելուց հետո ուղևորվեցի տուն, տեսեք թե ինչա կատարվում գիշերը գյուղում, ինչքան երեխա են հայտնվել, ինչա կատարվում ես գյուղում։ Քանդեցի ծառ, օր համար 175, տեսեք թե կրիշից ինչ սիրուն տեսարանա բացվում, կարտոֆիլները նորից աճեցրեցի ու արդեն հանգիստ էի, որ գյուղացիները կաշխատեն և գնացի քնելու, օր համար 176 իմ հավաքած կարտոֆիլները վաճառեցի գյուղացուն ու գնեցի ուտելիք ու կարելի ասել այսպես բիզնես արեցի, հետո պեչենիներ էլ առա, խնձորներ, կարելի էր այն ժամանակ խնձորները սրանից առնել, ոչ թե մի ժամ տանջվել, դրանից հետո ուղևորվեցի ուգլ քանդելու, որպիսի վաճառեմ գյուղացիներին, որպիսի հետագայում բրոնյա ստանամ, երբ հետ վերադարձա գյուղում կռիվ էր էթում, զոմբիները սպանում էին համարյա բոլոր գյուղացիներին, բայց կարողացա շուտ ժամանակից շուտ սաղի հարցերը լուծեմ ու գնացի քնելու։ Այս օրվա ընթացքում լիքը զոհեր տվեցինք, բայց ոչինչ, ես մոռացել էի շուրջն լուսավորեմ, դրա պատճառը եղավ։ Պարկեցի քնելու, օր համար 177, ես մի ժիծելին նույնպես չկարողացա փրկեմ, վաճառեցի իմ հավաքած բոլոր ուգլները ու կամաց-կամաց բացում էի այդ Արուժեյնիկի, ավելի ճիշտ Կուզնեց Պա ինստրումենտուի վաճառվող բաները, հավաքեցի լիքը գրավի, ավելի ճիշտ կրեմեն էի ուզում ստանայի, բայց դրա փոխարեն լուկոլ ջելի հետ աբմեն էի անում ու վաճառում Էմյուս գյուղացու վրա, որպեսզի հետագայում ստանամ լապատկա և գիրկա ալմազի։ Նորից պարկում ենք քնելու, օր համար 178, շարունակում ենք մեր առևտուրը և հետ ենք վերադառնում մեր տուն, այստեղ որոշեցի քանդեմ այս մասնագիտական բլոկները, այսինքն գյուղացիների համար բլոկները, մի քանի բան է սարքեցի, որոշեցի արագության համար օգտագործեմ արդեն ֆեյերվերկներ, քանի որ այդքան սպասելն էլ շատ ժամանակա ծախսում, ավել լավա էլի դրաս պճանամ, քան այդքան ժամանակ ծախսեմ, չնայած իհարկե ես չեմ թողնի, որ էլի դրան պճանա ու արդեն 178-րդ օրը ես հասկացա, որ արդեն լիքը իզումրուտ կարելի աշխատել, վերջապես քնեցի իմ տանը, վաճառեցի թղթերը բիբլիոթեկարին, դժվարանում եմ այդ բառը ասելուց ու հասկացա, որ արդեն գյուղը այն ամենապիկ զարգացման պահում է, չնայած
Հրելի գործեր կային անելու, պայքանդեցի, վաճառեցի, նորից սկսեցի այդ առևտրական աշխատանքները, որպեսզի կարողանամ գնել վերջապես լապատկա և գիրկա, լապատկան բացեցինք, մնաց լուծենք գիրկայի հարցերը, նորից է վերադարձա տուն, բայց այստեղ ինչպես տեսնում եք, իմ ֆերմայում ոչ մի նոր բան չի փոխվել։ Գիշերը ուղևորվեցի գյուղ, որովհետև այս հյուրանոցում ավելի հաճելի է պարկելը ժիծելների հետ։ Օր համար 180, տեսեք ինչ է կատարվում առավոտը, փաստորեն այս աստիճանը ճիշտ էի անում, որ սարքում էի, տեսեք թե ինչքան ֆերմերներ են հայտնվել։ Հավաքում եմ կարտոֆիլները, վաճառում գյուղացիների վրա, ոչ մի տարօրինակ բան, ու կամաց-կամաց զարգացնում եմ գյուղը, որպեսզի լիքը առևտուր գնամ, քանի որ թուղթ էի ուզում վաճառեի, կամպոստերի միջոցով ոսկորներ, ավելի ճիշտ կոսնի մուկա ստացա ու թղթեր սարքեցի, ինչի համար, որպեսզի կարողանամ գրքեր վաճառել, իսկ ես գրքերը որտեից եմ ես հավաքելու, ասեմ որտեից եմ հավաքելու, ես ես գրքերը հավաքելու եմ Ender կրեպստից, այսինքն Դրակոնի կրեպստից, ու էլի մի փոքր աշխատանքներ, էլի ինչպես միշտ նույն գործընթացը, գյուղում կարտոֆիլ հավաքել բան, ու նորից գիշեր ընկավ, ու բոլոր ժիծելները հերթով շարքով հարգանքով գնացին քնելու, շատ սիրուն է, օր համար 182, էլի առևտուր գյուղացիների հետ, այս անգամ իրանցից հաց եմ առնում, ու տալիս, որ իրանք օգտագործեն, քանի որ շուտով ես Իզումրուդին փող չեմ ասելու, քանի որ լիքը Իզումրուդ եմ աշխատելու, և ուղևորվում ենք Դրակոնի կրեպստի մոտ, ավելի ճիշտ այն հատվածում, որտեղ որ կա գրադարան, այս գրադարանից իհարկե հավաքում ենք բոլոր գրքերը, չնայած այս տխմարը մեզ խանգարում է, լուծում ենք սրահարցերը, հավաքում ենք բոլոր գրքերը, որպեսզի վաճառենք գյուղացիների վրա, տեսեք թե ինչքան գիրք եմ հավաքել, ու հլը երկրորդ հարկն էլ մնում է, բարձրանում ենք վերև, վաճառում ենք գրքերը, ու այնքան ենք վաճառում, մինչև էլ գյուղացին չծախի, դրանից հետո ուղևորվեցի պայքանդելու, ու որոշեցի սարքեմ էլի բիբլիոթեկը, որպեսզի կարողանամ իրանց էլ գրքեր վաճառել, նորից գոլեմներ հայտնվեցին գյուղում, շատ լավ է, նորից սկսվեց նույն աշխատանքը, այսինքն գոլեմասպանությունը, սպանեցի գոլեմներին և պարկեցի քնելու, օր համար 183 շարունակում ենք սպանել գոլեմներին, քանի որ անընդհատ հայտնվում են, Bedrock վերսիայում, այսինքն հեռախոսի վերսիայում ուրիշ տարբերակ չկա, ֆերմաներ սարքելը շատ տարօրինակ ձևով աշխատում, այնպես որ ավելի լավ է սենց հյուրանոց սարքեք, որ գոլեմները հայտնվեն, ու սպանում ենք գոլեմներին, լիքը գոլեմներ են հայտնվում, պետք է գյուղում նաև լիքը կատուներ լինեն, որ գոլեմները կարողանան հայտնվեն, ու սպանում ենք գոլեմներին, ոչ մի տարօրինակ բան, և արդեն 183-րդ օրվա վերջ կարողանում եմ գնել գիրկա, այստեղ գոլեմը քիչ էր մնում ինձ սպաներ, բայց ես իրեն սպանեցի և պարկեցի քնելու, օր համար 184-ից 190-րդ օրերը ես ծախսեցի Ինեզերիտ հավաքելու վրա, ստեղծեցի Զելի Ագնեստոյկսի, հավաքեցի փայտ, սարքեցի ուդաչա 3 գիրկա և ուղևորվեցի հանք, և սկսեցի պայթեցնել կրավատներ, սկսեցինք 1, 2, 3, Նեզերիտը բերեք, 4, 5, 6, Նեզերիտ ցավոք սրտի չհայտնվեց, 7, 8, ահա ձեզ Նեզերիտի մի խուտ, 9, 10, 11, Նեզերիտ ինչքան կարակ բերեք, բայց Նեզերիտ չգտնվեց, որոշեցի մի փոքր էլ թունել փորել, դենալ ինչ եմ գտնում, ու հաջողվեց էլի Նեզերիտ գտնել,
ու կարելի ասել լիքը նեզերիդ հավաքեցի, հալեցրեցի ու հավաքեցի մի ամբողջ նեզերիդի բրոնյա։ Օր 191-ից 199 երրորդ օրերը գնացի ալմազ գտա, երկաթ քանդեցի, օբսիդյան հավաքեցի, տարբեր բաներ էի անում, այս ընթացքում որոշեցի ոսկ ու ֆերմա սարքեմ ու սկսեցի օբսիդյանը շարել ու ինձ մոտ հաջողվեց այդ ֆերման սարքել, ճիշտ ասած ընթացքում մոլորվեցի, քիչ էր մնում մեռնեի, բայց սա հաջողվեց ու իմ ֆերման արդեն իր պտուղը բերում է ու ես կարողանում եմ լիքը ոսկի հավաքել։ Դե ինչ, այսքանը, օր համար 200, վերջապես, արդեն 200 օրա ես գոյատևում եմ այս կարտայում, մտքեր չունեմ, թե ինչեր կարելի է սարքել, ինչեր կարելի է անել, այնպես որ եթե ունեք մտքեր, գրեք, որպեսզի 300-երորդ օրն էլ դուրս գա, հետաքրքիր մտքեր ասեք անեմ, սարքեմ, դե ինչ, հուսով եմ ձեզ դուր եկավ, անպայման դրեք լայքեր և բաժանորդագրվեք, շնորհակալություն, ստեսություն։